Վերադարձանք սիրելի հեռուստադիտող եւ ինչպես խոստացել ենք, մեզ մոտ անակնկալներով եթեր է այսօր։ Եվ այսպես մեր տաղավարում են Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի տնօրեն Սոնա Հովհաննիսյանը, բարև ձեզ, եւ աշխարհահռչակ դիրիժոր Brian Castle-Sonyane. Hello, welcome. Hello. It's great being here. Շնորհակալ ենք, մենք էլ ենք շատ ուրախ որ դուք այստեղ եք։ Սոնան մեզ կօգնի թարգմանության հարցում։ Փորձեմ։ Հերթական անգամ ուրեմն Սոնա ջան, դուք բերում եք Հայաստան մարդկանց, որոնց մասին մենք երևի չէինք էլ երազել լսել, էլ չեմ ասում տեսնել։ Միգուցե երազել ենք, բայց չենք երազել որ կտեսնենք։ Հա, լսել ենք ու չենք երազում, որ անգամ հնարավոր է տեսնենք, էլ չեմ ասում Հայաստանում, փառատոնի շրջանակներում։ Հերթականը այո, մեր հյուրն է այսօրվա, բայց ուզում եմ խնդրեմ ընդհանուր sense պատմեք, որ փուլում ենք հիմա փառատոնային, ինչ ենք հասցրել անել, ինչ է մնացել։ Հասցրել լավ ասեցիք, այս տարի հեռանկարները ինչ որ հասցրեց դա է անում, որովհետև բարդ շրջաններով անցանք, համերգներ հանեցինք, հետո գիտեք մեր հայտնի պատճառներով սեպտեմբերին շատ գեղեցիկ համերգ ունեինք, որը խորհրդանշում էր Եվրոպական փառատոնային ասոցիացիայի 70-րդ գագաթաժողովի կայանալը Հայաստանում, Սերգեյ Խաչատրյանն էր նվագում, մեծ հյուրերի քանակ եկավ մոտ 100 մարդ 45 երկրից, որոնք խիստ տպավորված գնացին մեր երկրից եւ դա իսկապես դեռ երկար է խոսվելու այդ մասին եւ հիմա նոյեմբերին այս շաբաթ ունենք շատ հագեցած ու գեղեցիկ օրեր, երեքշաբթին մեր քաղաքում տոներ երաժշտական, հանճարեղ դիրիժորներ Շարլ Դուտուան էստեղ եւ մեր ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ ներկայացրեցին Բերլիոզ, որի նմանը մենք երբեք չենք լսել, բոլորը ցնցված էին, այո, եւ Լուգանսկին Շոպենի կոնցերտով եւ մի քանի օր անց մենք վաղը գուցե ավելի մեծ տոն է մեզ սպասվում մեր հարգարժան մայստրոյի հետ եւ պրիմադոննայի հետ Հիբլայի։ Շատ ուրախ եմ, որ ստացվեց այս նվերը մեր քաղաքի համար կազմակերպել։ Ինձ թվում է շուտով մենք բոլորս ստենդալի սինդրոմով ենք տառապել, որ այդ ամեն ինչը շատ է, բայց ավելի լավ է դրանով տառապենք, քան այլ սինդրոմներով։ Այո, որտեղ մենք սինդրոմներ, լավ է որ ունենք սինդրոմներ։ Այո, ինչ խոսք ունենք։ Լավ է որ ստենդալի սինդրոմը լինի, այո։ Երբեք դուք եկել Հայաստան, առաջին այցն է թե ոչ։ When did you visit? When did you arrive to Armenia? And if it is your first visit to here? I arrived after midnight on Monday, so Tuesday morning. And the first rehearsal was at 11 a.m. Wow, great. And it's my first time here. And yesterday, my wife in Australia rang. She said, "What is Yerevan like? Is it pretty? Is it beautiful?" I said, "It is fantastic." Because there's all this history. And I work with many Armenian singers in Australia. And they sing with their hearts, great passion. I just like, oh my God. And the orchestra as well. They have this fantastic depth, gravitas. You know what that means? Yes, a gravitas when they play. It is fantastic, and it's an honor for us. Ինձ թվում է այս մարդուն թարգմանել պետք է, անգամ ես ամեն ինչ հասկացա։ Բայց կընտրենք ամեն դեպքում։ Փոքր կարճ ամփոփեմ, որտեղ այնքան էմոցիա կար իրեն խոսքի մեջ, այնքան ջերմություն, ժամանել է երեքշաբթի առավոտյան եւ անմիջապես արդեն 11-ին փորձ էր նվագախմբի հետ։ Առաջին անգամ է Հայաստանում եւ երբ իրեն տիկինը զանգահարել եւ հարցրել ինչի է նման Երևանը, գեղեցիկ քաղաք է, ասել է գեղեցիկ չի, ֆանտաստիկ է։ Չեմ կարող նկարագրել այդ թանկ զգացողությունը, որը փոխանցվում է մեր երգիչների եւ նվագախմբի եւ այն երաժիշտների հետ, որոնց հետ առիթ է ունեցել աշխատելու։ Մենք ապրում ենք թանկ քաղաքում, հատուկ միջավայրում, որը փոխանցվում է երաժիշտներին եւ դա զգացել է մեր հյուրը։ Մինիմում Աստծոն ավելի մոտիկ ենք 1000 մետրով, էլի Ավստրալիա համեմատ։ Գոնե թե դա կարող եք այո։ We are quite close to God from here, at least for 1000 meters. Gentleman says. A little bit. In Australia, I live in the mountains, so I'm used to it. Ավստրալիայում եկան։ Լեռներ, ասում որ իմանաք, այո։ Այնպես որ այդպես։ Հրաշալի է։ Դուք այսպես գաղտնիք չէ ոչ մեկիս համար, որ աշխարհահռչակ մեծ բեմերում եք եղել ու ձեզ հետ լավագույն երաժիշտներն են, այո, ձեր լավագույնները։
լավագույններն են ձեր դիրիժորությամբ, ղեկավարությամբ նվագել, ուզում հասկանալ, եթե մի փոքր հնարավոր է համեմատություններ տանել, ոնց է զգացողությունները այստեղ, պրոֆեսիոնալիզմը մերոնց, արդյոք արդեն ամեն ինչ նորմալ է ստացվել է համագործակցել, թե դեռ փորձերը մեզ պետք են, ոնց է, արագ եք կարողացել իրենց հետ։ You have been working with world famous singers and in all over the world in the most prestigious concert halls. So how is your impression here? How went rehearsals? Do you need more to rehearse or everything is proper already? I am used to one rehearsal then a concert usually because I work very fast, you know. But I've been working with opera singers since I was when I was 15. When I was 15, I worked with I played rehearsals for production of Gounod's Faust with Barseg Tumunyan, who lives here. And then I coached him. I was 15. You know? And yeah, so I haven't seen him for 20 years. But as I was walking in the streets in Yerevan 2 days ago, I saw Tumunyan, Strasse or whatever it is. And so I took a photograph and I sent it to him. I said, I didn't know you were so famous. And he said, yes, I am very famous. But yeah, look, and I work at the Sydney Opera House, which is fantastic building. But the acoustics there are not good. This theatre here, the Khachaturian Concert Hall, is fantastic. It's beyond wonderful. Եվ սա ասում եմ մատ, որը որ Սիդնեի օպերայի ամեն օր փորձի ա գնում։ Everything is fantastic for you, maybe it's not about us. Yeah, but you don't realise how great your art is here. It's really wonderful. Ինչ հրաշալի է նման բաներ լսել։ Առավոտը տեսակ անհավատալի անգամ։ Չէ, մենք գիտենք, որ մեր ակուստիկան շատ լավն է շենքի։ Հենց այդպես է։ Եթե մենք չենք ասում։ Մայստրոն աշխատել է իսկապես իրեն ամբողջ կյանքը մանկությունից ինչ հիշում է երգիչների հետ օպերային թատրոնում, մշտական Սիդնեի օպերային թատրոնում է եւ 15 տարեկանում նվագել է Պարտիաների օպերային եւ այնտեղ եղել է մեր հայ երգիչ Բարսեղ Թումանյանը եւ 20 տարի իրեն չի տեսել եւ երեք փողոցով զբոսնելիս տեսավ Թումանյան փողոց, ասեց Բարսեղը փաստորեն այսքան հայտնի է եւ նկարել է, սա է ամենազվարթելը։ Բարսեղն ասել այո, ես այդքան հայտնի եմ։ Իմ անունով է փողոցը։ Շատ հետաքրքիր կլինի վաղվա իրենց հանդիպումը։ Եվ իհարկե ակուստիկայի մասին մեր ասեց, Խաչատրյանի անվան համերգասրահի։ Դուք ավելի լավ եք Արամ Խաչատրյանի անվան համերգասրահի հնչողության մասին է այստեղ խոսքը ակուստիկայի, որը կտրուկ տարբերվում է եւ ուղղակի աննկարագրելի է լավ առումով եւ իհարկե մենք ոգեշնչում ենք երբ նման բառեր ենք լսում պրոֆեսիոնալների։ Մի շրջան կար, որ ուզում էին համարում էին, որ մեր դահլիճի Խաչատրյան դահլիճի ակուստիկան լավը չի եւ ուզում էին վերանորոգեին, փոխեին, մենք առաջի պայքարողներից էինք դրա դեմ, որտեղ ասում ենք, որ դա շատ լավ է։ Մարդկանց անունները կար։ Տեղացի երաժիշտներից։ Պետք չի փոխել, ամեն ինչ շատ լավ է, եղածը կարողանանք պահպանենք, արդեն լավ կլինի, կարծում եմ, չէ՞, նմանատիպ մի բան։ Հրաշալի է դա։ Հաստրել եք արդյոք Հայաստանով Երևանով գոնե թե պատտվել եւ բացի նրանից որ ֆանտաստիկ է, այն էլ ինչ տպավորություններ ունեք։ I'll try not to say fantastic anymore. Yeah. So sorry. She still wants to hear your feelings about Yerevan. If you walked a little in the city? I walked a lot because I got a chauffeur. Well, someone drove me to the theatre. After the rehearsal, the first rehearsal, I said I will walk home. Well, 2.5 hours later, totally lost, totally lost. But that's great because you see parts, you see non-touristy parts, and you see how real people live, and I love that. But 2.5 hours, that was. It was much more. And I was jet lagged as well. So yeah, look, I love because when I go to places, I like to live as the people there live. You know, I don't do drive-through McDonald's or something. You know, I want to taste the culture.
Ցանկանալով քաղաքը ուսումնասիրել առանց մեր աշխատակցի, վերադարձի ճանապարհին խնդրել է, որ մենակ գնա եւ կորել է 2.5 ժամ քաղաքում է շրջել եւ տեսել է տեղեր եւ մարդկանց, որոնք տուրիստական չեն։ Եվ դա է հենց իրեն հաճույք պատճառում, որ մտնում է քաղաքի կյանքի մեջ արդեն Եվ փորձում է փորձել մշակույթը հենց այդպիսի արկածներով, այսպես ասած, Ես մի հարց ունեմ, որ ինձ հետաքրքրում է, ներողություն եք բան թարգմանում։ Չէ, ես չէի թարգմանում, ուզում եմ ասեի համերգի երգչուհու մասին, որը մեզ այդտեղ չի չմոռանանք խոսել։ Այո, դրա մասին ասեք, հետո իմ հարցը ես կտամ։ Հիբլա Գերզմավան աշխարհի ամենամեծ անուններից է, մեծ երգչուհիներից է եւ մայստրոն էլ շատ ոգևորված է, որ իրեն հետ պիտի աշխատի։ Իսկ առաջի անգամ մայստրոն իր հետ։ Did you work before with Hibla? No. And I'm sorry, Hibla is fantastic. She really, when I was asked to do this concert, I looked her up and I collect many thousands of recordings. And I have recordings of her, I didn't realize. And yeah, she is from God. She is wonderful. Not fantastic. But yeah, she's wonderful. And yesterday I was shopping and someone called out, Maestro, I went out and there she was. She had just arrived from Barcelona and she looked beautiful. And so I see her in 2 hours now. So we'll decide whether we like or love or hate each other at that rehearsal. It'll be love. Խոսացել էր ֆանտաստիկ բառ այլևս չարտաբերել, բայց չի կարող եկչուհ մասին չասի։ Երեք փողոցում հանդիպել են հյուրանոցի մոտ եւ Հիբլան հասարակ էր առանց մեյքափի եւ շատ գեղեցիկ եւ 2 ժամից իրենց փորձը միասին կսկսի եւ տեսնեն իրար կսիրեն թե կատեն։ Բայց բազմաթիվ հազարավոր ձայնագրություններ ունի, որոնց մեջ ունեցել է Հիբլայինը եւ չի իմացել, որ ունի եւ խոսքը ֆանտաստիկ եկչուհ մասին է։ Այո, ֆանտաստիկ եւ աստվածային։ Ամսի 12-ին վաղն է համերգը տեղի ունենալու, շտապեք։ Ցնցող մի բան է իրականում տեղի ունենալու, այսպես արդեն չկան, բայց դե շտապեք մի դուց։ Իսկ հնարավոր է դեռ շատ բերել։ Ճիշտ է, անի ցույց տալ։ Այսքան կոմսեր են դեռ մնացել, այդ կանալ հենց մնացել։ Այո, մի փոքրիկ հարց տամ, գնանք գովազդի, հետո վերադառնանք։ Մայստրոն աշխատել է աշխարհահռչակ երգիչների հետ օպերային։ Իսկ ռոք երաժշտությունում ում է համարում ամենալավ երգիչը։ Ով է ամենալավ վոկալիստը։ So you worked with a lot of classical musicians. In rock music, you have your attitude and opinion about who is the best there? I hate you. Yeah, I hate you. Հասկացա որ Guns N' Roses չի սիրում։ Axl Rose-ը չէ։ My wife is a famous actor-singer in Australia and does film and television. But she does not do opera. She does musical theatre like Chicago and Anything Goes and those big musicals. Yes. I love those, and I do play cabaret with her. Cabaret. And we did seasons in Berlin and New York, whatever. Pop music, it's not a language I understand. Although Hibla is singing 2 pop songs as her encores. Yes, I shouldn't have said that. We already said it. Yeah, just delete that. Yeah, there's good and bad in everything. There's very good opera and bad opera as well. So I always like hearing good pop, good jazz, whatever. Not rock. No. I don't understand rock. Yes. Okay. Վերջապես ինչ-որ մեկը։ Ինչ-որ մեկը ասեց, կարողացավ իմ դեմքին ասել, որ ռոք երաժշտությունը դա։ Հարկմանենք ու գնանք գովազդի։ Այո, գնանք գովազդի, Եթե փաստորեն։ ինչով մոռանամ, դուք ավելացնեք։ Մենք դες կստամ ենք։ Իրեն կինը ավելի շատ ձեր ասած երաժշտության ոլորտի հետ կապ ունի, որովհետև իրենք անում են մյուզիկլներ Շիկագոյում եւ Բերլինում, Նյու Յորքում մեծ production ունեն եւ որին ինքը մասնակցում է եւ փոփային լեզուն չի որ շատ լավ հասկանում է, բայց ինչ որտեղ լավ փոփը, լավ ջազը էլի իրեն համար է, բայց ոչ լավ ռոքը։
Ռոկը առհասարակ լավը չէ։ Առհասարակ չի, եւ Ու առհասարակ այստեղ շատ կարևոր մի բան է, որ ցանկացած ժանրում ունենք լավը, ունենք վատը։ Անկախ նրանից թե դուք ինչ ժանր եք լսում ու սիրում, եկեք փորձենք լսել դրա միջի ամենալավը, հա, ոնց որ սա շատ լավ մեսեջի է։ Եվ մի հատ գաղտնիք բացեց, որ Հիբլան Համերգին որպես բիս օնկոր երկելու է երկու Դա թարգման էինք, բայց դուք փաստորեն ազնիվ լինեք, որ այո, փաստորեն այնտեղ անակնկալներ նաև ուրիշ կան, որոնց մասին չէինք ուզում այս բան եթերում խոսել, բայց հիմա գնանք գովազդի, վերադառնանք շարունակենք զրույցը։ Գովազ Շանթի։ Վերադարձանք տաղավար եւ շարունակենք այն ֆանտաստիկ զրույցը ֆանտաստիկ մարդկանց հետ։ Այո, առնվազն։ Եվ գանք հարցին, որ ժամանակ չկորցնենք շատ։ Այո, ես չէ, իմ հարց տվեցի արդեն ռոք երաժշտության, այո, օքեյ, արդեն դա էական չի։ Ես հենց այս տարբերության մասին էի, այն ինչի մասին որ մենք խոսում ենք կոմերցիոն դատարի ընթացքում, հա, մի քիչ հեռուստադիտողի համար էլ պարզ դասնենք։ Մենք շփվել ենք ամենատարբեր մակարդակի, եթե կարելի է բառը ճիշտ օգտագործել, երաժիշտների, ամենատարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ։ Որպես կանոն մարդիկ, որոնք որ աշխարհահռչակ մեծ անուններ ունեն, որ ամբողջ աշխարհը իրենց ճանաչում է, սիրում է, գնահատում է իրենց արվեստը, հա, անկախ նրանից թե որ ոլորտում է դա, շատ հասարակ, հեշտ, կատակասեր, այսպես անգամ դու ես քեզ ավելի հարմար զգում, հա, իրենց միջավայրում այսպիսի մարդիկ են։ Իսկ մարդիկ, որոնք որ ինչպես դուք նշեցիք, կայացման փուլում են, շատ փափուկ նշեցիք այս արտահայտությունը, մի քիչ այդքան էլ հեշտ չի իրենց հետ շփվել։ Ուզում հասկանամ միշտ եք դուք այդպեսին օրինակ այսպեսին եղել կատակասեր, հումորով, ուրախ, հեշտ, հանգիստ, թե ինչ որ պահ գալիս է հասնում է ու դու հասկանում ես, որ այլևս ամեն ինչ արել ես, ու ինչ որ sense քեզ հանգիստ ես թողնում։ Կամ միգուցե Ավստրալիայում հատուկ դասընթացներ են անցնում։ Գուցե դրա դասընթացները պետք մեր բուհերում անցկացնել, չգիտեմ։ They love the type of personality you are. Modest, simple, easygoing, joyful. Modest, Yes. simple, easygoing. It's an act. This is what she was wondering to know. If one moment you change or you are always like this? No, I'm always like this. And that's why I seem to work well, easily with musicians, singers. I never have any problems with their ego, you know, because there are a lot of egos in opera. It's like a zoo, you know. There are all these animals, and they want to kill you. But if you treat them well, if you treat them on the same level, because we're all in the same bucket, doing a performance. It's not a star and orchestra and conductor. We're together. Perfect. And I've always made everyone feel as though they are valued. Whether I do very big productions of operas on Sydney Harbour, and they have like, I don't know, 500 people in it. And I speak to everyone, the people who sell the programs, the ticket. We're silly, we tell jokes, and so they feel as though they are part of this performance. It's not just someone coming in and doing a performance and going away. It's a family. And that's... Հուզվեցի ես։ Թարգմանեք նոր ուզբեկ։ Իսկապես հարյուրավոր մարդիկ, որ օպերայում են աշխատում եւ իրեն ղեկավարությամբ անում են մեծ production-ներ, մարդը, որ այնտեղ կարող է, չգիտեմ, հավաքարար լինի կամ բուկլետ բաժանող լինի, թե ամենամեծ պրիմադոննան իրեն համար հավասար կոմֆորտ է ստեղծում հարաբերության, դա մի ընտանիք է եւ չկա էգո, ամենակարևոր ինքը էգոն մի կողմ է դնում, բայց դա շատ ցավալի հարց է նույն օպերային թատրոններում, երբ որ մարդիկ եսով են ամեն ինչ նայում։ Ես կասեի միայն օպերային թատրոնում չընդհանրապես մեր միջավայրում։ Մենք դրան ենք արդեն սովոր ցավոք, բայց այդպես է։ Հա, դա հանճարեղ է, իհարկե, այսպես որ մտածում է, եթե այդպես լինի ամենուրեք, հաջողությունը կուղեկցի ամեն պրոյեկտին։ Իսկապես որ սա այդպես կլինի, եւ այսպես կամաց-կամաց գնանք դեպի ամփոփմանը, սպասենք ձեզնից էլի գիրք հաջորդիվ, թե դադար եք տվել ու չեք ուզում վերադառնալ այս աշխարհ։ Գրքի հեղինակ են նաեւ, այս մասին է հարցը։ She was wondering to know if you are going to publish another book. You know about my book? Yes. I didn't know either, My because bad, when sorry. she asked, I stopped. One moment In I said, what Australia, book is talking in about? English-speaking countries, we cannot
with the Me Too movement, we can't talk about the short fat tenor or the mezzo soprano with the big boobies. Yeah. We can't do that anymore because it's wrong. So my book should be put in the garbage. It should. Unfortunately. Because it offends people now. That was 15 years ago when I did that. And it's, yeah. Maybe not now. Thank you for reading it. But there was a very That was my famous, pleasure. there was a very famous opera singer who, you've seen the book. Of course. And the cover is this really fat Wagnerian thing. And a very famous opera singer said they loved the book, but they thought the photograph of me on the cover wasn't very good. Oh my God. Միջև չթարգմանեք ոչ մեկ չհասկանային չեք մենք Կեսը ես, կեսը դուք, հավասար կիսում եք։ That was perfect. Sorry. Պարզվում է, որ գրքի հեղինակ է, ես էլ չգիտեի, եւ այդ գիրքը գրել է 15 տարի առաջ, եւ ըստ երևույթին իրեն ուղիղ տեսնելու ու խոսելու առանց դիվանագիտորեն մշակելու նյութը շատ մարդկանց համար դա հնարավոր է վիրավորական լինի, իրենց տարբեր ֆիզիկական եւ պրոֆեսիոնալ հատկությունները, որովհետեւ այնտեղ գիրքը իրականում է շատ ոնց ասեմ, նուրբ հումորի զգացում ունեցող մեկն է գրել, ինչպես արդեն հասկացա։ Դիրիժորները այդպեսին են իրականում։ Այո, եւ ինքը պատմում է այն կուլիսային երուզերի մասին, այն համով ինչ որ հումորների մասին, որոնք որ սովորաբար չեն հասանելի չեն լինում հանրությանը։ Եվ քանի որ հիմա բոլորս գիտենք, այս Me Too շարժումը կա, որը որ մի քիչ սահմաններից անգամ դուրս է եկել, հուսով եմ ինչ որ մի պահ կխաղաղվի, այս պատճառով գրքին վերադառնալ եւ նույն հումորի զգացումով խոսել այս մասին մի քիչ հիմա դժվար կլինի, որովհետեւ այնտեղ պատմվում են ինչ որ բաներ, որոնք որ անգամ եթերում թարգմանել չեմ ուզում։ Դրա համար ասի կեսը ես, կեսը դուք։ Դրվանները թողեցիք մեզ։ Եվ եթե ինչ որ բան կփոխվի, այո, գուցե նաեւ վերադառնա գրքին, գուցե երկրորդին նաեւ, բայց դեռ այս պահին պատմությունները անսպառ են ինձ թվում։ որտեղ պատմությունները շատ են, այո, պատմությունները անսպառ են եւ այստեղից աղալի էլի մի բան կա, եթե թույլ կտաք սա էլ արագ ասեմ, որ այնտեղ գրքի կազմը, եթե տեսնեք, կազմին երկչուհի է եւ ինքը տենց մի քիչ փարթամ կազմությամբ երկչուհի է եւ այսպես ինչ որ մեկը որ գիրքը տեսել էր, կարծել էր թե նա է, ասել է լավը չի այդ նկարը քո, բայց հասկանել որ երկչուհի ինչեւ է, որ գիրքը չեք տեսել, չեք հասկանում ես ինչեւ եմ ասում։ Կարող եք տեսնել ինտերնետ գոյություն ունի, կարող եք կարդալ, իսկ վաղը կարող եք գնալ համերգի եւ վայելել գերագույն հաճույք։ Իսկապես որ կվայելեք գերագույն հաճույք, սիրելի հերոսայտեղ բոլորին հորդորում ենք գնալ, վարակվել այս դրամատրությամբ, եւս մեկ անգամ անչափ շնորհակալ ենք ձեզ, որ մեծություններ եք բերում Հայաստան եւ Հայաստանը ճանաչելի դարձնում այս առումով։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում էր Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնի տնօրեն մեր շատ սիրելի Սոնա Հովհաննիսյանը եւ աշխարհահռչակ դիրիժոր էլի արդեն մեր շատ սիրելի Brian Castle-Սոնյանը. Thank you very much for being here. Thank you. It's been a pleasure. Bye. Good luck for tomorrow. Մեզ մոտ ինչ էր երաժշտություն է այս պահին, իսկ հյուրերը գնան եւ պատրաստեն վաղվա համերգին։